Համաշխարհային եկեղեցին նոյեմբեր 10-ին աղոտկի հարածված եկեղեցին համար աղոտկի օր հայտարարած է, այսինքն այս կիրագին։ Հիմա դերևս մենք ուրախությամբ և ազատությամբ գնանք զաստված բաշտել այս երկրի մեջ, բայց երգիտներ կան, որ մոտավորապես 18-20 երգիտներ շատ խիստ գերբով արգելված է զաստված բաշտել։ Քրիստոնյա լալ, հավատացյալ լալ, ուղղակի հերոսություն ուզե։ Այդ երգիները մեկը կոնե Չինաստանն է, որ այս վերջին տարիներուն շատ ավելի կառավարությունը խիստ կերպով հավատացյալները կհալածե։ Այս տարվա ընթացքին երկու հսկա եկեղեցիներ, որ կառավարության արդոնությամբ շինված էին, 3000 հոգի առնող եկեղեցիներ, կոնե ես վիդյոն տեսա, որ կառավարությունը մեքենաներ բերած է և կքանթե այդ եկեղեցիները։ Եվ հալածանքը շատ է, ոչ թե միայն Չինաստանի մեջ, ուր մոտավորապես 97 միլիոն քրիստոնյա հավատացյալներ կան, 97 միլիոն, գրեթե 100 միլիոն։ Դերևս ժողովրդին փախտադելով այդ թիվը մեծ չէ, բայց եթե մտածենք, 97 միլիոնը քիչ թիվ չէ։ Եվ այլն, ուրիշ երկիրներ շատ են, Աֆրիկայի մեջ, Ասիայի մեջ, ուր հավատացյալներ։ Այսօր ձեր աղոթներում մեջ հիշեցեք հալածվող եկեղեցին, դարաբող եկեղեցին, հավատացյալներ, որ դերևս դուներու մեջ կհավաքվին քաղթնորեն, սրահներու մեջ կհավաքվին քաղթնորեն զասված բաշտելու, և մեր անանցնաշնորհումը, որ գնանք տակավին այս երկրի մեջ ազատորեն բաշտել զասված, ադիգա մեծ շնորք է, և կիրակցինք այդ շնորքին արժեքի մասին։ Հոգևոր կյանքը երկու սյուներ ունի, մեկը աղոտքն է, մյուսը Աստծո խոսքին ընթերցումը։ Առանց այս երկուքին մեր բոլոր ծառայությունները, զողողությունները, չանքերը, ինչ որ գուզեք, դրեք այս շարքին վրա, ի թերև գելեն։ Աղոտքով է, որ մենք Աստծո հետ կխոսինք, և Աստծո խոսքը մեզ Աստծո միտքը կհայտնե, և Աստված մեզ իր Սուրբ Գիրքով, ավետարանով, Սուրբ Գիրք Աստվածաշունչ մատյանով մեզի հետ կխոսի բոլորիս հետ։ Ինչպես թրչումը կամ օդանավը առանց թևերու չի գնար թրչիլ, որքան էլ եթե ներսենք եղեցիկ զարդարենք, լավ աթոռներ տնենք, դերևս սպասարկությունը լավը լա, ճաշերը համեղը լան, ամենամեծ խոհարարները բերենք, բայց այդ օդանավեն եթե թևերը դուրս հանենք, այդ օդանավը 1 մետր նույնիսկ կետնեն չի գնար բարձրանալ։ Այդպես էլ է մեր կյանքը, հավատացյալներու կյանքը, եթե այս երկու սյուները, այս երկու թևերը մեր կյանքերում մեջ չունենանք, չենք կարնար բարձրանալ մեր հոգևոր կյանքի մեջը։ Բոլոր սուրբերը, առաքյալները, եթե գարտանք Աստծո խոսքը, մեր ազգի պատմության մեջ սուրբերը, հոգևոր մեծերը, դիդանները, որ այս աշխարհ եկած են, առանց բացառության բոլորն ալ աղոթի մարդիկ եղած են, ինչ որ մեր այսօրվա նյութը պիտել լա աղոտք։ Կատարյալ օրինակ անշուշտ աղոտքի, աղոտքնող մարդումը մեր Տեր Հիսուս Քրիստոս ինքն է։ Առաքյալները լավ օրինակներ են, Պողոս առաքյալ, Պետրոս առաքյալ, Հովհաննես առաքյալ և այլն, մեր սուրբերը, մեծ սուրբերը մեզի համար լավ օրինակներ են, բայց այսօր եկեք մի քանի խաղապարներ, մի քանի վարգյան կենտրոնանանք մեր դերոջ աղոտքի կյանքին վրա, աղոտքի սորվեցուցածին վրա։ Շատ ժամանակ կան այս նյութը, անշուշտ շատ երկար, շատ ընդարձակ նյութ է, բայց եկեք այսօր մի քանի խորհուրդներ առնենք մեր դերոջ։ Մենք փանանք ավետարանց Մատթեոսի 5-րդ գլուխը, 6-րդ գլուխը և 5-րդ համարը մի դիգարտանք։ Ավետարանց Մատթեոս 6-րդ գլուխ և 5-րդ համար։ Հոսթ հիշված է դերունական աղոտքը, ինչպես մեր դերը սորվեցուց, նաև հիշված է Ղուկաս 11-րդ գլխում մեջը, նույն աղոտքը, Ղուկաս 11-ի մեջը, գարտանք 5-րդ համարեն։ Ու երբ աղոտքն էս գեղձավորներուն նման մի ելար, որոնք կսիրեն ժողովարաններուն մեջ ու հրապարակներուն անգյունները գայներով աղոտքն էլ, որդեսի մարդոց երևնան, ճշմարիտ կսեմ ձեզի, անոնք իրենց վարձկը առած գլլն։ Իստուն երբ աղոտ գնես, մդիր կուներքին սենյակը
ուտուրդ կոցե եւ աղոտ գրեքու հորդ, որ քաղդուկ տեղ կգտնվի, եւ քո հայրդ, որ քաղդուկը գտեսնե, քեզի հայտնաբես հատուցում բիդինե։ Երբ աղոտ գնեք, հետանոցներուն բես շատախոս մի ելակ, վասնզի գարձեն, թե իրենց շատ խոսերուն համար բիդի լսվին։ Ուրեմն, անոնց մի նմանիք, վասնզի ձեր հայրը ձեզի պետք եղածը գիտե, թե դուք ինեն իր մե չխնդրած, ուստի այսպես աղոտ գրեք, դուք, ով հայր մեր, որ երկինքն ես, քո անուն Սուրբ ըլլա, քո թագավորությունդ կա, քո կամքդ ըլլա, ինչպես երկինքը, նույնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր ալ մեզ իրուր, մեզի ներե մեր բարդկերը, ինչպես մենք ալ գներենք մեր բարդականներուն, ու մեզ փորձության մի դանիր, հավաճարեմ մեզ ազատե, քանզի քո թագավորությունը և զորությունը ու պարկը հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ուգասի մեջ, Ուգաս ավետարանի մեջ ճիշտ այս աղոտքի բացատրության սկիզբը Ուգաս 11-ի մեջ գսե, Հիսուս դեղմը աղոտ կներ, երբ թատրեցավ իր աշակերտները մեկը ըսավ իրեն, դեր մեզի աղոտ կնել սորվեցուր, մեզի աղոտ կնել սորվեցուր։ Գեղեցիկ հարցումն է, որ աշակերտը հրավ, եւ խնդրեց դեր Հիսուսե, որ իրենց աղոտ կնել սորվեցնե, որովհետեւ գրեցնային Հիսուսի կյանքը աղոտքով լեցուն էր։ Շատ անգամ գարտանք ավետարաններում մեջ, որ Հիսուս կարանցտանար, լերը գելեր կամ առանցին դեղմ կգտնար, շատ անգամ բոլոր գիշերը աղոտ կներ։ Եվ ադիկա շուշտ աշակերտներուն առջև իբրև օրինակ գեցած էր, եւ աշակերտները եկան եւ խնդրեցին իրեն այս աշակերտը, որպես իրենց աղոտ կնեն սորվեցունը։ Հետաքրականը իրենց չսավ, Հիսուսի չսին, որ դեր մեզի հրաշ կնել սորվեցուր, ուզենք հրաշներ ընել, դու շատ հրաշներ գնես, գույրեր կպժշկես, հիվանդներ կպժշկես, գգերցնես, մեծ գործեր կտեսնես, մեզի ալ ադուժ զորությունը դուր, չսին, որ մեզի պժշկության բարքևը դուր, որպես կարնանք ուր, որ երտալ հիվանդները պժշկել, ուրիշ պամը չի խնդրեցին, ապա Հիսուս է խնդրեցին աղոտ կնել, աղոտ կնել սորվիլ Հիսուս է, որովհետև գիտեին, որ գադարյալ օրինակը, նմուշը Հիսուս ինքն էր աղոտքի։ Աստծո խոսքը շատ համարներ ունի, հայորավոր համարներ ունի Աստծո աղոտքին վրա, մի քանի համարներ աղոտքով գրնանք չարին վրա հաղթություն դանիլ, Ուգաս 22:32-ի մեջ կգարտանք, երբ Հիսուս սսավ Պետրոսի, որ չարը պիտի գա քեզ խարպալե, բայց ես քեզի համար աղոտ կրի գսե։ Եվ եթե Հիսուս աղոտ կնելու պետքություն ուներ, ուր կմնանք մենք, դգար, դժվար, դերևս մարդկային խորհուրդներով լեցուն մարդիկ, ուր կմնանք մենք աղոտքի մեջ։ Աղոտքով մարդոց հոգիները կփրկվին, ինչպես կտեսնենք Փարիսեցին և Մաքսավորին արագին մեջը կամ պատմության մեջը։ Աղոտքով իմաստություն կստանանք, շատ անգամ իմաստության պետքություն ունենք, չենք իրեր ինչպես պետք է վարվինք, Հակոբոս Առաքյալ գսե, եթե մեկ իմաստությունը բացած է, թող խնդրե և ասված իրեն մի դիտա, շատ բարձ է։ Աղոտքով հոգևոր բժշկություն կնանք ստանալ, Հակոբու 5:16-ի մեջ կտեսնանք, աղոտքով հավատացյալներ կզորանան, կհաստատվին, ինչու կդգարանանք, որովհետև աղոտքի մեջ կդգարացած կսկանք, աղոտքով նոր հոգևոր գործավորներ կելնեն, ուցքին դերոջ աղաչեցեք, որպեսի իրեն նոր գործավորներ հանեն, աղոտքով անգարելի բաներ գարերի կլան, ինչպես կտեսնենք Մարգոս ավետարանի մեջ, այս լերան ասեք և լերը պիտի տեղափոխվի, և ասպես դասնյակ համարներ կան, որ գրնանք սերդել։ Բայց սակայն այսօր մեր հատվածին վրա կենտրոնանալով, քիչ մը դեր ունական աղոտքեն, մեկ մի քանի տասեր պիտի սորմինք աղոտքի մասին։ Դեր ունական աղոտքին սերդողության չանցած, Հիսուս երկու բաներ կպատվիրե իր աշակերտներուն և գսե։ Առաջինը Մատթեոս 6:5-ի մեջ գսե, «Գեղձավորներուն նման մի լակ»։ Գեղձավորներուն նման մի լակ աղոտքի կյանքի մեջ։ Հիսուսի ժամանակ հրեաները օրը ամեն երեք ժամը գաղոթ էին, ամեն երեք ժամը, օրը կսկսեր արդվա ժամը 6-ին
եւ գվերչանար ժամը 6-ին իրիկվա եւ 6-ին 9-ին 12-ին 3-ին եւ 6-ին աղոտ կնեին եւ ոչ թե միայն այդպես աղոտ կնեին հավագսե գսիրեն ժողովարաներուն մեջ ու հրաբարակներուն անգյունները ուր շատ խջողում գա ուր մարդիկ գտեսնեն որ իրենք աղոտ կնեն անգյուն մգանցնեին շատ մարդիկ Երուսերգա կորցգա ջամպայե եւ հոն աղոտ կնեին որպեսի դեսնան դեսնվին որ իրենք հավատացյալ են աղոտ կնեն եւ զասված կպարավորեն Հիսուս կսե ասիգա շիդակ օրինակը չէ Ադոնց մեծ մի լակ որովհետեւ ասփանի մեջը գեղձավորություն կա Հիսուս կդարձնե այս ճշմարտությունը եւ գսե հրաբարակներուն փոխխարեն մտեք կսե ցեր ներքին սենյակը եւ թուրը կոչեցեք եւ քաղ նորեն աղոտ գրեք եւ ցեր հայրը որ գսե քաղ դուգը գտեսնե ասված ամեն դեր գտեսնե հրաբարակը սենյակը ուր որ գտնվին ցեզի հայտնի բես հատուցում մի դնե անոնք որ հրաբարակներուն վրա աղոտ կնեն իրենց վարձ կարած կլան գսե այսինքն իրենց բալասխան արած կլան եւ հավանաբար այդ բալասխանը ասուզմե ընդհանրապես իրենց ոչ էր բայց երբ շիդակ հոգիով առանց կերձավորության աղոտ կնենք քաղտնորեն աղոտ կնենք մեր երկնավոր հորը գիտենք որ գսե Հիսուս մի այդ նաբես հադուցում մի դառնեք ի՞նչ նյութի մասին որ գաղոտեք այդ նյութի մասին մի ստանաք հադուցում այսինքն պատասխան երկրորդ բանը որ մեզի զսկուշացնի դեր Հիսուս այս հատվածի մեջ երբ աղոտ կնեք գսե հետանոցներում ես շադախոս մի լակ Աղոտքի մեջ շատախոսություն։ Ասված բարապ շատախոսություն չուզեր աղոտքի մեջ։ Հաբա ասված խորունգ հաղորդակցություն գուզե աղոտքի մեջ։ Ասված բարապ շատախոսություն չուզեր աղոտքի մեջ, հաբա խորունգ հաղորդակցություն աղոտքի մեջ։ Այդ քիրակցությունը, որ հավատացյալը գխոսի, իրավունք ունի, շնորհք ունի խոսելու իր երկնավոր հորը հետ։ Երգինք երգիր ստեղծո աստուծո հետ ասված մը որ չենք հասկնար որ իր ըրածներեն դերևս միլիարդեն 1 հազիվ կհասկնանք մեր հոգևոր կյանքի մեջը այդ աստուծո հետ երբ կխոսենք պետք է նկատի առնենք որ որուն հետ կխոսենք թակավոր մը չէ նախակահ մը չէ մեծ մեգը չէ երեսփոխան չէ վարչապետ չէ հաբա դերերուն դերը եւ թակավորներուն թակավորը ուրեմն ասված բարապ շալախոսություն ճուզեր գնալով աղոտքի նստիս Եվ դերես 1 2 կամ 3 նախատասություն ասես, բայց ասված այդ նախատասությունները դգնա, եթե ճշմարությամբ, անգերզությամբ, խորունք հաղորդակցությամբ եղածեն անոնք պատասխանել։ Եվ ասիկա գտեսնենք Հիսուսի կյանքի մեջը։ Հիսուսի իր աղոտները շատ բարձ էին, եւ այս աղոտքը, որ ծովեզի սորվեցուց դերունական աղոտքը, որ գգրտնենք այսօր թարերը եւ հավատացյալներ գգրտնեն, գխոսին, Ազիվ 60-70 փարեր են։ Մեկ վարգյան չի դևել այս աղոտքը արդասանելը։ Սակայն անոր մեջ կան աղոտքի բոլոր իմաստությունները, բոլոր խորհուրդները։ Դերունական աղոտքը մեզի համար նմուշմն է։ Էսել չէ որ մենք միմյան այս աղոտքը պետք է ունենք։ Եվ միմյան եթե այս աղոտքը ունենք, կփավայ բավարար է։ Հաբա մեզի նմուշմն է, օրինակ մն է։ Որ անոր հետևինք, անոր խորհուրդներուն հետևինք, անոր ծևին հետևինք։ Եվ այդ մեր ցանկերուն մեջը օգտագործենք։ Տերունական աղոթքի մեջ կսորվինք, առաջին գեդը որ ասված մեր հայրն է, ով հայր մեր։ Մեր աղոթքը դեպի ասված կբարձրանա։ Այդ ասվածը, որ երկինքի մեջ է։ Եվ մենք կխնդրենք, որ Աստուծո անունը բարձրանա։ Սուրբը պարավորվի, մեծարվի։ Իբրև հավատացյալ մեր աղոտները հորը կբարձրացնենք իբրև Աբա հայր, մեր սիրելի հայրը։ Եվ հայրը, հայրասված ոչ այլևս մեր թադավորն է, հապա մեր հայրն է։ Եթե բրկված չենք, հավատացյալ չենք, քրիստոնյա չենք, դերևս իրավունք չունենք այս աղոտքը ասելու, արդասանելու, որովհետև Ասված մեր հայրը չէ։ Շատեր այսօր աս հաղոտքը կոչ գիրեն,
բս դիգուց դպրոցենք սորվեցնեմ, ընգաբարդեզենք սորվեցնեն, գիրակնորյայնք սորվեցնեն, բայց մարդիկ առանց սկալու, տերևս առանց նգադի առնելու, որ ասիկա միմյան հավատացյալներու համար իրականություն է, միմյան հավատացյալներուն հայրն է ասված, իսկ ոչ հավատացյալներուն ասված թադավոր է, ասված պարգացած է մեղավորին ամեն օր, և մենք գրնանք իբրև հայր, մեր հայրը մեր աղոտներ իրեն բարձրացնել։ Հայրը մեզ գսիր է, և մեզ սիրելուն համար իր որդին դված է, մեզ սիրելուն համար իր բոլոր ունեցածը դված է, աշխարհը դիեզերքը դված է, և մենք գրնանք զինքը մեր հայրը գոչել միմիայն դեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Երկրորդ գրեսնենք այս աղոտքի մեջը, որ այս երկիրը, որում մեջ կապրինք, այս աշխարը, որում մեջ կապրինք, այդ աշխարը չէ, որ ասված ուզեց ստեղծել և մարդիկ անոր մեջ բնագիլ։ Եվ քանի որ այդպես չէ, ասված կպատրաստե մեզի նոր աշխարը, նոր երկիրը, ավելի լավը, գեղեցիկը, գադարյալը։ Աստծո կյանքի մեջը բնավ չէ, որ այս աշխարը այսպես ըլլա, ինչպես որ է։ Եվ անոր համար դասերորդ համարի մեջ կսե, կուտակավորությունը թկա, կուգամքը դլլա, ինչպես որ երկինքը նույնպես ար երկրի վրա։ Երկինքի մեջ գադարյալ Աստծո կամքը կգադարվի, բայց աշխարի վրա, աշխարի վրա մարդիկ կուզեն իրենց կամքը փանեցնել, իրենց մտածելակերպը փանեցնել, իրենց խնդրվածները փանեցնել, օրինակները շատ են, նայեցեք մեր երկրին այս օրերուն, ամեն գոմ է աղմուկ, ամեն գոմ է ցայն, ամեն մարդ պամուկ ուզե։ Իրաք, Սուրիա, Հոնկոնգ, Փարիզ, Չիլի, Բոլիվիա եւ այլն, Անգլիա, որ դերևս քաղաքագրթված երկիր է, օրենքի երկիր է, անցյալ շաբաթ 39 թիակ կդան մեկ բեռնագարկի մեջը, որ սպանված էին։ Մարդիկ 39 երդասարդներ, երդասարդուհիներ, կարծեք կենթանի լայն, և այդպես հոնդեղ սպանված կդան։ Այս աշխարի մեջ դարաբանք, նեղություն, դժվարություն, անիրավություն, անարդարություն, ասիկա չէր, որ նպատակը, որ ասված աշխարը ստեղծեց, իր մտքի մեջ ասիկա չի կար, բայց անշուշտ մեղքը, մեղքին աստեցությունը, մեղքին կորձը ասիկա կատարեց։ Սակայն պարկ ուտանք, որ պատմություն հոս չի վերջանար, հապա, ինչպես որ Արաքյալը, ինչպես որ Հիսուս Տեր Հիսուս սկսի այս աղոթքի մեջը, «Քու թագավորությունը կա»։ Թագավորությունը կա, որ պիտի կա։ Հիսուսի հազարամյա թագավորությունը, որ կգարտանք մանավանդ հայտության կիրքի մեջ և մարգարեական կիրքերում մեջը, պիտի կա, և այդ թագավորությունը գադարյալ պիտի լինի։ Գադարյալ իր խաղաղության մեջ, գադարյալ իր արդարության մեջ, գադարյալ իր բոլոր օրենքներում մեջ, և Քրիստոս պիտի լինի թագավորը, որ հազար տարի պիտի թագավոր է, և երկրի թագավորներուն պիտի ծծնե, ինչպես երկիրը կառավարել։ Եվ ատկե ետկը նոր երկինք, նոր երկիր բոլորովին խաղաղության, սիրո, արդարության երկիրը, երկինքը։ Ուրեմն անոր համար մեզի մենք կաչարերված պետք է կաչարերվինք, որ այս երկիրը, որ կտեսնենք մեր շուրջին, մեր շուրջի բաները, ասոնք ժամանակավոր են, պիտի անցնին, և մեր աղոթքը պետք է լա Քրիստոսի թագավորության քալը, իր կամքին գադարվիլը, ինչպես որ երկինքի մեջ 100% իր կամքը կգադարվի, այդպես էլ մեր այս երկրի վրա, քալիք երկրի վրա կգադարվի։ Երրորդ, ասված է, որ մեզի գուդա մեր բոլոր բարիքները, ելանանոնք հոգևոր կամ ֆիզիկական։ Ասված է, որ մեզի գուդա մեր բոլոր բետկերը, բարիքները, ելանանոնք ֆիզիկական կամ հոգեկան։ Մեր ամենօրվա հացը այսօր ալ մեզի դուր։ Հաց փարը կորզածելով, այսինքն միմյան հացի մասին չէ, որ գխոսի հոստեղ, մեր բոլոր բետկերում մասին, ելանանոնք հացի մասին, ֆիզիկական հացի մասին, թեղի մասին, տեղորայքի մասին, գործի մասին, դունի մասին, ուսումի մասին, բարեկամներու մասին եւ այլն։ Եվ նաեւ գտնանք առնել հոս հացը փոխաբերաբար, այսինքն մեր հոգևոր հացը, որ Աստուծո խոսքն է, ամեն օր մեզի դուր, այսօր ալ մեզի դուր։
աղոտքը չի սեր 12 ամիս մեզի դուր, կամ 6 ամիս մեզի դուր, հավագս է այսօր ալ մեզի դուր, մեր աղոտքը այսօրվա համար է, այսօրվա համար եթե խնդրենք, Աստված մեզի պիտի հայթայթե այս մեր պետքերը։ Շատ անգամ գխորինք, որ երբ մենք մեր հացը գճարենք, մեր ջարմիկությամբ, մեր աշխատանքով, մեր գործով, այդ հացը, բայց եթե Աստված այդ հացը մեզի չի դա, մեր գործերը, մեր ջարմիկությունները ի դերև կլան։ Ես չեմ ասել, որ պետք է նստենք, շատ սխալ կաղապարներ կան, որ հավատացյալներ պետք է նստին, աղոթեն, եւ միմիան աղոթեն, օրը 10 ժամ աղոթեն, եւ Աստված երկինքեն հարց պիտի դեղացնեն։ Բայց Աստծո խոսքը հստակ կսե, մեր բարդականությունը պետք է ենենք, մեր հացին եդեմեն երթանք, բայց նկատի առնենք, որ այդ հացը Աստծո շնորհքն է, որ մեզի գուտա եւ մեզի կհասնի ամեն օր։ Չորրորդ, Աստված մեզի գները, Աստված մեզի գները, մեր հանցանքները, մեր բարդկերը, մեր մեղքերը։ Կտեսնենք ասիկա 12-րդ համարի մեջը, մեզիները, մեր բարդկերը, ինչպես մենք ալգնեն են մեր բարդականներուն։ Եվ եթե 14-րդ համարը գարտանք, ասենք եթե դուք ներեք մարդոց իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն ալ ձեզի պիտի ներե։ Իսկ եթե դուք չներեք մարդոց իրենց հանցանքները, ձեր հայրն ալ ձեզի պիտի չներե ձեր հանցանքները։ Մենք Աստծո ներումին ոչ մեկ արժանի բան մարածենք։ Մեր մեղքերը, մեր սխալները այդքան մեծ են, որ Աստծո ներումին ներողամդության արժանի բան մարածենք, եւ բանալ չենք կնարնել, եթե Տեր Հիսուս Քրիստոսի միջամդությունը չլար։ Եվ քանի որ մենք Աստծո ներողամդությունը կդածենք մեր մեղքերուն, մեր բարդկերուն, մեր բարդաբանություններուն համեմատ, անոն համար գսե, որ դու գալ գսե իր աշակերտներուն, ինչպես մենք գալ գներենք մեր բարդականներուն, ճիշտ նույն հոգիով պետք է ներենք մեզի եղած կամ մեր բարդականներուն։ Եվ 14-15-րդ համարի մեջ Տեր Հիսուս հստակ կնե, եթե ներ գսե, եթե դուք չներեք, ձեր հայրն ալ չպիտի ներե։ Եթե դուք չներեք մարդոց իրենց հանցանքները, ձեր հայրն ալ երկու անգամ գշեշտե, եւ 12-րդ համարի մեջն ալ գշեշտե։ Ուրեմն կարևոր կաղապար է, կարևոր խորհուրդ է ներողամդությունը Աստծո խոսքի մեջը։ Մեր հայրը մեզի ներած է, մենք ալ պետք է ներենք մեզի բարդականներուն, մեզի դեմ սխալ գործողներուն, մեզի դեմ հանցանք գործողներուն։ Եվ ասիկա հավատացյալներուն համար դժվարություն պիտի չլա, պետք չէ լա։ Շատ անգամ ասիկա շատերուն նյութ կլա, որ ես այս բանը չեմ գնար ներել։ Մենք ով ենք, որ չի կարնանք ներել։ Ինչ բանի վրա կենտրոնանալով չի պետք է ներենք։ Եթե Աստված մեր բոլոր էության մեղքերու մեջ տատխված էությունը կարնե, մեր հանցանքները կները, եւ կմորնա, եւ գսե ձովուն անտուն տգնեդեմ, ուրեմն մենք ուր կմնանք։ 6-րդ, կյանքը դժվար է, ուչար բաներ հաճախ կպատահին։ Կյանքը դժվար է, ուչար բաներ հաճախ կպատահին։ Ու մեզ փորձության մի դանիր գսե 13-րդ համարը, հաբա չարեն մեզ ազատ է։ Բավական այս մեզ փորձության մի դանիրը բավական հավատացյալներու միտքը դանչած է։ Մանավանդ աստվածապաններու, որ ինչպես արդյոք Աստված մեզ փորձության կդանի, մեզ նեղության կդանի, մեզ փորձության կհրե, արդյոք Աստված բարի Աստված չէ։ Հստակացնելու համար այս կաղապարը, որ բավական դժվար է շատ անգամ հասկանալ, երկու բարեր կան հունարեն բնագրի մեջը, որ ավելի լավ գլա, եթե Հակոբու գլուխը դարձնենք, որ հոն ավելի շիրակ ձևով մեզի փածածություն կուտա, գտնանք կաղապարը մարնել։ Մեկը նույն բարն է, փորձություն, որ հիշված է, բայց երկու տարբեր փածածություններ կան։ Մեկը Հակոբու առաջին գլխում մեջն է, առաջին գլխուն 2-րդ համարի մեջ գսե, եղբայրներ, բոլորովին ուրախության արժանի բան սեպեցեք, երբ փորձանքներու մեջ ինակ։ Փորձանքներ, քննություններ, ինչպես աշակերտ մը քննության կմասնակցի,
գվադրաստվի եւ անոր մեջ գմտնե, ուրեմն փորձանքներ են մեկ բացատրությունը։ Իսկ երկրորդ բացատրությունը, որ 13-րդ համարի մեջ գսի Հակոբու արաքյալ, չլլատե մեկը, որ փորձության մեջ է, ասե Աստուծո մեկը փորձվին։ Վասնզի Աստված չար բաներով չի փորձվիր, ոչ այլ ինք մեկը գփորձե։ Աստված մեկը չար բաներով չի փորձեր։ Ուրեմն մեկը փորձություն է, մեկը փորձանք է, որ այս համարի մեջ հիշված է, եւ մենք պետք է ահոթենք, որ մենք Աստված մեզ փորձության մեջ չի դանի, այսինքն անոր մեջը չի ցկե որ ինանք, եւ մեր ահոթքը պետք է լա ասիկա ամեն օր, որովհետեւ փորձությունները, դժվարությունները ամեն օր այս աշխարհի վրա լեցուն են, ինչպես ասի Գաբրինք աշխարհի մեջ, որ մարդիկ զիրար գոհոշոդեն, հիվանդություններ կան, մահեր կան, անարդարություններ կան, ասիկա մեր կյանքի մեջ կտեսնենք, եւ շատ անգամ գխորինք, որ մի միան մեր ժամանակներուն, մեր երկիրներուն մեջ կբադայի։ Այս բաները կբադային Հիսուսի ժամանակ, երբ հրոմայցիները գրաված էին ամբողջ աշխարհը, այս բաները կբադային ատկե վերջը, ուրեմն միշտ աշխարհ, միշտ մարդիկ, քանի որ չարին աստեցության դագն են, հավագսե չարեն մեզ ազատե։ Չարեն մեզ ազատե, որովհետև այս աշխարհը, այս աշխարհի մեջ չարը մը գա, չարի թակավորություն մը գա, սատանայի թակավորություն մը գա։ 60-ական թվականներուն գար քաղապարմը, երբ մարդիկ լուսավորվեցան, կիչմա այսպես դվրոցներ, համասարաններ մեջտեղ եկան, ասին վերջապես մարդ արարածը չարությանը պիտի գարենա ազատիլ։ Երբ մարդուն լավ ուսում տանք, բզդի գարնենք, բզդիկուտ սորվեցնենք, շիդակ բաներ սորվեցնենք, լավ բաներ, ասենք որ ասի շիդակ է, ասի գա սխալ է, ասի իմին էր, ասի գա արե, այդ բզդիկը, այդ լավը մտնոլորդի մեջ եթե մեծնա, աբակային լավ մարդ կլա, եւ գամած գամած ամբողջ մարդկությունը մեկ առ մեկ առնելով կգնանք երկիրը շտկել, երկիրը խաղաղության մեջ ապրիլ, արդարությունը լա։ Այս բոլորը կաղապարներ են, չարը դագավին իր աստեցությունը ունի, չարը դագավին իր զորությունը ունի, դեսեք աշխարը եւ իր մեջ գործվող չարությունը, եւ ադոր եդին գտնվողը չար մեկը գա, սատանան գա։ Շատ ավելի Հիսուս չարին ճժողքի մասին խոսեցավ դերևս կան թե երկինքի մեջ, կան երկինքի վրա, որովհետև գիտեր, որ այս աշխարհի վրա պետք է զգուշացներ իր աշակերտները, եւ խնդրեց, որ իր աշակերտները աղոթեն այս աղոթքը ամեն օր, հաբա չարեն մեզ ազատե, որովհետև միմիան ազատությունը ոչ թե ուսումի մեջն է, դասակիրքերում մեջն է, դերևս անոնք քիչ մասնակցություն ունենան ավելի լավ անցերնելու, բայց հաբա Աստծո խոսքի մեջն է, Աստծո զորության մեջն է, որ մեզ չարեն ազատե, չարեն, չարին աստեցությունը, չարին գործերեն ազատե։ 7-րդ եւ վերջին, մեր կյանքի բարձրացակ եւ բարձրագույն նպատակը զսված փառավորերը, մեր կյանքի բարձրացակ եւ բարձրագույն նպատակը զսված փառավորերը։ Դերևս այս աշխարհի վրա 50 տարի, 60 տարի, 80 տարի Աստված մեզ կյանք կտա, նպատակը ինչ է ադոր։ Ուսում առնել, բարեկամություն շինել, ընտանիք շինել, դրամշայի, լավ են, այդ բոլորը լավ են, Աստծո խոսքը անոնց հակառակը չի խոսիր, հապաղ կքաչալեր է, բայց այդ բոլորեն վեր, այդ բոլորեն բարձր, իմ և քո կյանքի նպատակը ինչ է։ Քանզի քո դե թակավորությունը և զորությունը ու փառքը հավիտյանս հավիտենից։ Բոլոր մեր կյանքի նպատակը պետք է լա Աստծո թակավորությունը հարած տանել, անգե զորություն ստանալ և փառքը Աստծո տալ։ Միմիան Աստծո գվայելի փառքը, ոչ թակավորին, ոչ նախակահին, ոչ անկլիոթակուհին, եթե ավելի մեծ մեկը գա, ոչ Թրամփին, ոչ Մակրոնին, ոչ Պուտինին, փառքը Աստծո գվայելի։ Եվ մեր կյանքերու մեջը պետք է զինք փառավորենք, զինք մեծարենք, իբրև մեր Աստվածը իր թակավորությունը խնդրենք, որ կա, և այս թակավորությունը, չարին թակավորությունը վերջանա
եւ միանգամից միշտ ծերբազադրին այս թակավորությունեն։ Ուրեմն դեսնակ մի քանի գարչ խորհուրդներ են եւ այս 60-70 փարերում վրա ես կոնե դեսած եմ քիրկեր 600, 700, 800 էջեր, միմյան այս դերունական աղոտքի բացատրության մասին գրած են հավատացյալներ, խորունկ խորհուրդներ եւ քաչարերի, որ այդպիսի հավատացյալներ եղած են։ Բայց այսօր ուզեցի ցեզի մի քանի գարչ խաղապարներ ու խորհուրդներու մեջ միասին այս աղոտքը սերդել, որովհետեւ աղոտքը, աղոտքի նմուշը, աղոտքի գալարյալ օրինակը Տեր Հիսուս Քրիստոս մեզի դվավ եւ մեզի աղոտքն է սորվեցուց այս աղոտքին նմուշին կամ այս աղոտքին օրինակին հետևելով։